Այս օրենքը բացարձակապես կապ չունի էթիկայի հետ։ Մենք խոսում ենք պետական մարմիններում աշխատանքային գոտու կանոնների մասին, որոնք էթիկայի կանոններ չեն, որոնք ամրագրված են հավատարմագրման կարգի մեջ, որոնց ծանոթանում են լրագրողներն ու լրատվամիջոցները հավատարմագրվելիս, այսինքն այստեղ որևէ հայեցողության մասին խոսք լինել չի կարող, կանխատեսելի է լրագրողների համար իրենց աշխատանքը պետական մարմիններում, նրանք գիտեն, որոնք են աշխատանքային կանոնների խախտումները, և ես բացառում եմ որևէ մի դեպք, որը կարող է ենթադրել, որ ինչ որ հայեցողությամբ կամ ձեր բերած օրինակով ինչ որ մի սուր հարցի, հա, հիմքով որևէ լրագրողի հավատարմագրման վերաբերյալ, հա, բողոք գնա կամ հավատարմագրումը դադարեցին։ Եվ նաև մենք արձանագրենք, թե ինչ մեխանիզմով է աշխատում օրենք, այսինքն խախտումը արձանագրվում է, պետական մարմինը նախազգուշացնում է խախտման մասին, ուրեմն լրատվական գործունեություն իրականացնողին, եւ 1 տարվա մեջ կրկին խախտումը լինելու դեպքում արդեն, եթե լրատվական միջոցը սեփական դիմումով չի փոխարինում իր լրագրողին, ապա պետական մարմինը ինքն է սեփական նախաձեռնությամբ դադարեցնում տվյալ լրագրողի հավատարմագրումը նրան փոխարինելու հնարավորությամբ։